Իրականացնում ենք այն, ինչի մասին հայտարարել ենք։ Մենք ուզում ենք, որ ապահովագրական համակարգը գործի, բայց արդյունավետ գործի, չոտնահարվեն բուժաշխատողների շահերը, որովհետև այդ բուժաշխատողները իրանք էլ ունեն, չգիտեմ, վարկեր, հիպոթեքներ եւ այլն եւ այլն, եւ մեծ տենց տոկոսայնությամբ աշխատավարձի նվազեցումը չեմ կարծում, որ դա բուժաշխատողի շահերից է բխում։ Հիմա մենք եկել ենք մեր նամակները հանձնենք բոլոր խմբակցություններին եւ ազգային ժողովի նախագահին, որպեսզի իրականացնեն խորհրդարանական լսումներ։ Մեր պահանջը դա է, որպեսզի փոխեն վճարման կարգը, նվազագույն շեմը փոփոխեն, բուժաշխատողի վարձատրման մեխանիզմը վերահաշվարկեն եւ թող աշխատի ապահովագրական համակարգը։ Դա իրոք հարց է լուծելու մեր երկրի բնակիչների համար եւ ուղղակի այդ հարցը պետքա լուծվի պետության կողմից, ոչ թե բուժաշխատողների հաշվին։ Պետք չի մի, այսպես ասած, շերտը բնակչության տուժի մյուս շերտի խաթր։ Մենք խոսում ենք սոցիալական արդարությունից, բայց բուժաշխատողների նկատմամբ սոցիալական արդարություն ոնց որ թե չի կիրառվում։ Պարոն Գրիգորյան, բժիշկները նշում են, որ անգամ եղել են դեպքեր 19 000 դրամ աշխատավարձ են ստացել։ Ինչ կասեք այս մասով, ինչու է այսքան իջել իրենց աշխատավարձերը։ Իջել է, որովհետև հաշվարկն է այդպիսին, իջել է, որովհետև այդպես են որոշել մարդիկ, ովքեր որ պացիենտի հետ չեն շփվում, մարդիկ, ովքեր որ այդ տիտանական աշխատանքը չեն կատարում, մարդիկ, ովքեր որ կյանքեր չեն փրկում, որոշել են, որ բուժաշխատողի աշխատավարձը պետք է այդպես հաշվարկվի, այդքան լինի։ Բուժաշխատողներն էլ բողոքում են ու արդարացի են բողոքում, որովհետև 19 000 աշխատավարձով այսքան լրագրողներ, օպերատորներ, պատգամավորներ, այդքան մարդ կա, ով 19 000 աշխատավարձով կաշխատի։ Կաշխատեք դուք։ Իհարկե ոչ։ Եղել են դեպք 23 000, եղել է դեպք 50 000, բայց դա աբսուրդ է։ Երևանում։ Տեսեք, հաշվարկները այնպես է արված, որ դեռևս պարզ չի դա ամբողջական աշխատավարձն է, ոչ ամբողջական աշխատավարձն է, բայց փորձը ցույց է տալիս մի բան։ Օրինակ, զուգահեռ անցկացնենք, երբ որ տաքսու վարորդները դուրս եկան բողոքի ցույց արեցին, նախարարը միանգամից ասաց, որ պատրաստ են իրենց բոլորին ապահովագրեն։ Հիմա արդյոք անպայման է բժիշկները դուրս գան նման ցույցի, որ բուժաշխատողի աշխատավարձը բարձրացվի։ Ամոթ է դա։ Ախր ամոթ է։ Իրականում հիշում եմ 18 թվականին տենց կարգախոս էին հորինել իրենք իրենց համար։ Հիմա այդ կարգախոսը ես կօգտագործեմ։ Թողեք աշխատենք, ժողովուրդ։ Թողեք արժանավայել աշխատենք։ Մենք պահանջը ի՞նչն է։ Դուք ինչքան աշխատավարձ եք ստացել այս ամիս։ Ես ապահովագրական փաթեթներով պացիենտներին չեմ սպասարկում եւ տեղեկացրել եմ դրա մասին համ տնօրինությանը, համ այսպես իմ բաժանմունքի ղեկավարին։ Վճարովի ծառայություն եմ իրականացնում, եթե պացիենտը ցանկանում է, որ ես վիրահատեմ, ես բուժեմ, ապա պետք է վճարում կատարի, որովհետեւ ես անձամբ չեմ իրականացնում դա։ Այսինքն բժիշկները կարող են հրաժարվել։ Այո, բժիշկները կարող են իրենք իրենց համար որոշել, որ չեն ուզում դա անեն։ Պարոն Գրիգորյան, ըստ էության այս նամակները հիմա փոխանցելով առաջին նպատակը հանրային լսումներ անցկացնել եւ արդեն օրենքի նախագծում, ծրագրում փոփոխություններ իրականացվել այս պարտադիր։ Այո, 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 մեկ անգամ եւս այո, պետք է լսումներ անցկացվեն, որպեսզի բուժաշխատողները իրենց անհանգստացնող հարցերը բարձրաձայնեն եւ հնարավորություն ստեղծվի, որ բուժաշխատողը արժանավայել աշխատի։ Եկեք օբյեկտիվ խոսենք։ Պոլիկլինիկա դուք մտել եք, մի հատ խնդրում եմ, գնացեք պոլիկլինիկայի հերթերը տեսեք ու տեսեք, որ բուժաշխատողը կարող է ամբողջ այդ հերթը սպասարկել ու վերջում 19 000 դրամ ստանալ։ Ու այդ հերթը, որ դուք մտնեք, տեսնեք, դա մեկ անգամյա հերթն է լինելու, բայց ամեն օրը այդպիսի հերթ։ Մարդիկ գնում են, ինձ ձայնային հաղորդագրություններ են ուղարկում, որ մարդիկ գնում են, մտնում են բժշկի մոտ, ասում են՝ ձրի է, գրի գնամ MRT անցնեմ, ձրի է, գրի գնամ ԿՏ անցնեմ։ Ախր չի կարելի, ոչ բնակչությունն է պատրաստ, որ այդ ամենը ցուցումով պետք է լինի, ոչ բուժաշխատողներն են պատրաստ, որ պետք է, այսպես ասած, համ պացիենտ բուժեն, համ պաշտպանվեն պացիենտներից։ Կարծում եք առողջապահության համակարգը ղեկավարող անձինք այս խնդիրների մասին տեղյակ չեն եղել կամ չեն հաշվարկել, որ հնարավոր բացեր կարող են լինել համակարգը ներդնելուց։ Ես կարծում եմ, որ կամ տեղյակ չեն եղել, ինչը շատ վատ է, որ տեղյակ չեն եղել, կամ միտումնավոր են արել եւ հիմա էլ շատ ուժեղ ռեպրեսիվ մեխանիզմ է աշխատում, որևէ հարց բարձրաձայնող բուժաշխատողներին աշխատանքից ազատելու, չգիտեմ, ճնշումներ իրականացնելու ուղղությամբ։ Գիտեք, մեր երկրում այնքան բան է ոչ ճիշտ գործում, որ այս հարցի վերաբերյալ նույնիսկ այդ ռեպրեսիվ մեխանիզմը ակնկալելի էր, որ աշխատելու է։ Այնպես որ կարող ենք համարել, որ երկու տարբերակներից մեկն է, թող իրանք ընտրեն, կամ տեղյակ չեն եղել, սխալ հաշվարկ են կատարել, ինչն էլ մենք ուզում ենք օգնենք, որ ճիշտ հաշվարկի վերջո լինի, կամ տեղյակ են եղել եւ միտումնավոր դիտավորությունով բժիշկներին ճնշումների են ենթարկում, որպեսզի իրենց, այսպես ասած, նախագիծը, ծրագիրը, ակցիան, ոնց ուզում են թող անվանեն, իրականացնեն եւ ավարտին հասցնեն։ Իսկ հերթերի գոյացումը տրամաբանական չէր եւ ինչ լուծում եք առաջարկում այս խնդիրը լուծելու համար։ Հերթերի գոյացումը միանշանակ տրամաբանական է, որտեղ թողունակությունը հիվանդանոցի, պոլիկլինիկայի բնականաբար ինչ որ սահման ունի։ Չեն կարող բոլորին միշտ անընդհատ 24/7 ռեժիմով սպասարկել, բայց հերթերը պետք է լինեն գիտակցված եւ կանոնակարգված։ Օրինակ, առողջապահության նախարարը ասում էր, որ եթե անհետաձգելի է, կվիրահատեն, բայց եթե կոնքի կոտրվածք է, կարող է ասեն, իր հարցազրույցներից մեկում ասել, կարող է ասեն տարեք 4 ամսից բերեք։ Կոնքի կոտրվածքով մարդիկ տրոմբոէմբոլիայից առաջի 10 օրում մահանում են, 4 ամսից ոնց այդ մարդուն բերել։ Այսինքն պետք է հասկանանք, որ գործ ունենք ինչ որ մի հատ համակարգի հետ, որը մինչև վերջ հաշվարկված չի, մինչև վերջ իրականացված չի, մինչև վերջ ներդրված չի։ Եվ եկեք փոխզիջումների գնանք, եկեք բժիշկներին արժանավայել աշխատավարձը դուք երաշխավորեք որպես համակարգի ներդնողներ։ Բժիշկներն էլ իրենց տեղում իրենց գործը անեն, հավատացած եղեք, ես որ այսօր այստեղ եմ, ես մանկուց չեմ երազել գալ ազգային ժողով նամակներ տալ եւ հարցազրույցներ տալ։ Ես դրա համար չեմ 10-ից ավել տարի կրթվել բժշկական ոլորտում, որ այս ամենը անել։ Ես եկել եմ, որպեսզի պացիենտն է շահի ի վերջո, բուժաշխատողն է շահի, որտեվ բուժաշխատողին կոպեկներ վարձատրելով կորելու է առողջապահության, բուժօգնության որակը, ինչից տուժելու է պացիենտը։ Պարոն Գրիգորյան, Ուզում էի ճշտել, այդ դեպքում իշխանությունները, երբ որ խոսեցնում են տարբեր այսպես տարեցների, որոնք գոհ են համակարգի ներդրումից, ասում են, որ այս համակարգը մեկ ժամում, մեկ օրում, մեկ ամսում չի կայանալու եւ այո, այս դժվարությունները, բարդությունները պետք է բնականոն ձևով հաղթահարվեն։ Օբյեկտիվ են այս իրենց հայտարարությունները։ Երկու դիտարկում անեմ ձեր ասացի առումով։ Առաջին դիտարկումը հետեւյալն է, որ այո, պետք է ժամանակի հետ բոլոր սխալները շտկվեն եւ մենք էլ հիմա մեր գործունեությամբ ուզում ենք օգնենք, որ այդ սխալները շտկվեն։ Դա մի տեսանկյունն է։ Իսկ մյուս տեսանկյունը՝ ցույց տվեք որևէ բուժաշխատողի, ով որ պետությունից կախվածություն չունի, օրինակ մեծ պետպատվերներ, ապահովագրական մեծ փաթեթների փոխհատուցում չի ստանում, հիվանդանոցի ղեկավար չի, ով որ ուղիղ կախման մեջ է առողջապահության նախարարությունից եւ նման կերպ է խոսում։ Ձեզ շնորհակալություն։ Դուք նախորդ քննարկման ասացիք, որ հնարավոր է Համաշխարհային բանկին դիմել։ Այո, մենք, տեսեք, Համաշխարհային բանկին, Եվրոպական խորհրդին, մենք նախատեսում ենք, այդ քայլերն էլ ունենք ծրագրավորած, սակայն մենք չենք ուզում, կոպիտ ասած, մեր ներսի եղած խնդիրները դուրս հանել, որովհետև դա ի վերջո արտասահմանյան գրասենյակ է։ Մենք ուզում ենք մեր երկրում, մեր ազգային ժողովում, մեր խմբակցությունների հետ լուծել այն խնդիրը, որը որ ծառացել է Հայաստանի Հանրապետության բուժաշխատող քաղաքացիների եւ համապատասխան մարմինների միջև, ովքեր որ համակարգ են ներդրել, որը որ այդքան էլ գործուն չի։